մրցազրույցներից մեկի ժամանակ ինձ հարց տվեցին պարոն Գևորգյան. Ինչ եք դուք տենց ծանր տանում ենթադրենք ռազմա երինասիրական դասերակության հայեցակարգի դպրոցից հեռացումը, ռազմագիտության դասընթացների այդ փաթեթը, որ կամ պատմությունը, կամ լեզուն, ախր դա դեռ չի մտել օրենքի ուժ, ես ասում եմ, իսկ ինչի մենք ուրիշ նախագծեր չունենք, ամեն մեր հարցերը լուծված անգել են թիրախավորելու մեր եկեղեցին, մեր պատմությունը, մեր ռազմագիտությունը. Մենք պատերազմի վիճակում գտնվող երկիր ենք, պատերազմական, մեր տարածաշրջանը շատ կարևոր է, այդ մարտական ոգու կարևորությունը, ի վերջո մենք հայ ենք, երեխեք ջան, ինչով ենք մենք տարբերվում, ինչով ենք մենք գլուխ գովում ուրիշ ազգերի մոտ, որ ասում ենք մենք հայ ենք, ինչով ենք մենք տարբերվում այդ վեհությունը, որ ասում ենք մենք արիացի ենք, մենք գիտենք ինչ մշակույթ ունենք, մենք գիտենք ինչ պատմություն ունենք, իսկ մենք ծանոթ ենք մեր պատմությանը, մենք ծանոթ ենք մեր մշակույթին, մենք խորապես գիտակցում ենք, ինչ գիտենք, ով ենք, որտեղից ենք եկել, թե արդեն կամաց-կամաց գայել ենք, փորձում ջնջել գլոբալիզացիային բերելուց։ Ես օրինակը երեկելի բերեցի, Եվրոպայում խոսում ես եվրոպացի գիտակ մարդկանց հետ, մտածող մարդկանց հետ, ասում ես լավ, դուք ո՞նց եք ասեք սրան, ասում են գիտեք, մանր քայլերի վրա ուշադրություն չէին դարձնում, մեզ մոտ էլ էին հանում պատմություն, մեզ մոտ էլ էին հանում մշակույթ, մեզ մոտ էլ էին հանում հայրենասիրություն, սենց մանր փոքր-փոքր քայլերով 10, 12, 15 տարի հետո, դուք արդեն երբ որ կպատմեք ձեր հաղթանակած այս երիտասարդ միջոցառումների մասին, կպատմեք ում էիք տեսնում, լեգենդներ էիք տեսնում, Սարգիսի մասին կպատմեք, Վիտալի Բալասանյանի մասին կպատմեք, Արշավիր Գարամյանի մասին կպատմեք, Բակո Սահակյանի մասին կպատմեք, Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան եւ այլ, Արկադի Տեր-Թադևոսյան, Ֆելիքս Գզոյան, հարյուրավոր անուններ կարող եմ թվարկել, Ժաննա Գալստյան, իմ սիրելի Ժաննան, իմ մարտական ընկեր Ժաննան, ձեզ կնայեմ, կժպտանք, ասեմ լավ, մեծ մարդ է խոսում, ու կգնա, որտև 10 տարի, 15 տարի հետո դուք կդառնաք մեծ մարդ, որտև իրենց աշխարհընկալում արդեն չի լինի ձեր, իսկ հիմա եթե դուք ամեն ինչին նայեք ոչ թե ծրագրի նման, այլ նայեք ավելի խորը, որ սա կարևորական գործ եք անում դուք պետականության համար, կարևոր գործ եք անում ձեր երկրի ու պետականության համար, մեր սերնդի համար, առաջինը ձեր համար, որ արմատները դեռ շատ խորը չեն, որտև եթե շատ խորը լինեն, հավատացած է դեք երեխիտ, ոչ մի իշխանություն կլինի այսօրվա, կլինի երեկվա, կլինի վաղվա, ոչ մեկ չի փորձի քայլ անի մեր ըստ գիտելիքներով ես մեր սրբության վրա, ոչ մեկ չի փորձի քայլ անի ու մտածի կարող անցնի այդ քայլը, ինչ որ նախած գծեր բերեն, որով արվացի տակ կդնեն մեր լեզուն, մեր պատմությունը, ոչ մեկ չի փորձի կոռուպցիաների կամ չգիտեմ ինչերի, որտեղ ոչ մեկ, կարող եք ասել այս դահլիճում, սկսած ձեզանից, դուք երիտասարդ եք, բայց սկսած ձեզանից, լավ սկսեմ ինձանից, ամենամեծը ես եմ, կար ինչ-որ հրեշտակ, չնայած դուք բոլորդ ինձ համար հրեշտակ եք, բայց կա հրեշտակ, ոչ մեկ, ոչ մեկի մտքով չի անցնի այդ ժամանակ թիրախավորել հերոսին, դարձնելով իրան հանցագործ, ուրիշների աչքերում, հասարակության, որպես իրենց քաղաքական նպատակները իրականացնելու։ Երբ որ ձեր մեջ կամրանա, կարմատանա խորապես, ու դուք կդառնաք այդ տեսակը, այդ հաղթանակած կրողը, ոչ թե ծրագրի մասնակցողը, հավատացած է դեր, որ ով ուզմա լինի, երբ ուզմա լինի, ոչինչ չի կարողանա փոխվի երկրում, այլ ավելի կամրանա, դրա համար նման ես միջոցառմանը, նման ես ծրագիրը, պետք է մաքսիմալ ինչքան հնարավոր է շատ զարգացնել, ու դուք խորը ընկալեք այդ ամենը, ինչ որ կա, ոչ թե ընդունեք հերոսներին, Սարգիսը վստահ եմ ինչ-որ մի խոսք հանդիպում հեսա իր հետ էլ եք ունենալու,
ոչ թե պետք է լսեք ու միայն զգացում կունենաք, այլ ուսեք իր նման ու լինել։ Այդ ուժեղ կամքովը, որ ձեզանից ծնվող երիտասարդը մենք էր լինի։ Հավատացած եք, մենք միշտ ենք ունենալու խնդիր երեխի ջան, մեր տարածաշրջանն ամեն։ Ես չգիտեմ, դեռ քանի տասնամյակ ենք մենք ունենալու խնդիր, բայց բոլորի ուժը, սերը դեպի հայրենիք, անկեղծությունը, ես հիմա չեմ խոսում ձեզ հետ ոնց որ մարդ, որը ինչ-որ մի բան գիտի կամ կարողանում է երկու բառ խոսի կամ անցած ճանապարհին, չէ։ Ես չեմ սիրում խոսել իմ անցած ճանապարհի մասին իրականում, որովհետև դա պետք էր։ Ինձ համար դա ինչ-որ մեծ մի հերոսություն ես չեմ արել, որ 13.5-14 տարեկանում անդամագրվել եմ ռազմականացված ստորաբաժանմանը Հայաստանում, իսկ 16 տարեկանում արդեն Արցախի ինքնապաշտպանական ուժերում եմ։ Ու հատուկ կարևորագույն գործերով հետախուզա դիվերսիոնի խմբի ղեկավար էի 16 տարեկանում։ Դա ինձ համար ինչ-որ մի մեծ բան չէր։ Իմ ընտանիքի մեջ են խոսել, ոչ իմ պապերի մասին են խոսել, ոչ պապուս, պապս պատերազմի մասին ֆիլմեր չէր նայում, ես նայում եմ, ինքը չէր նայում։ Հիմա էլ ես չեմ նայում, կողքից ինձ ասում են, գիտեք ինչ ֆիլմ ա դուրս ընկել, ասում եմ շատ լավ ա, չեմ նայում։ Չեմ կարող բացատրել ինչու, բայց չեմ նայում։ Ու ինձ համար ինչ-որ ես արել եմ, ինչ-որ մի մեծ բան չի, ինձ համար շատ մեծ բանը ինչ արել Սարգիսը։ Ես գնահատում եմ ինչ արել Սարգիսի հայրը, բայց ինչ-որ ես եմ